Սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ, որ անգամ ևս առիթ ունիմ ձեզ միանալու, զրուցելու, քննարկելու Արևմտյան Հայաստանի հայերուն իրավունքներու եւ հարցերուն վերաբերյալ կարևոր հարցեր։ Ուրեմն, արդեն 2017-ի դեկտեմբերի 23-ն ենք, 2017-ի վերջին օրերն է, անպայման պիտի հիշենք 1917-ի դեկտեմբերի 29-ին ռուսական դեկրետի մասին։ Հին դոմարով էր, նոր դոմարով գուկար 1918-ի հունվարի 11-ը։ Ուրեմն, Ռուսաստանը արդեն հեղափոխություն դեղի ունեցած էր եւ գկարգավորեր իր սահմաններու հարցը, իր ներքին վիճակը, գպատրաստվեր Անդրգովկասյան ինչ որ միավորում այդտեղ ստեղծեր, որպեսի ռուսական Հայաստան, Ադրբեջան, Վրաստան գարգավորվին եւ միևնույն ժամանակ անհաբաղ չուզեց անդեսել Արևմտյան Հայաստանի, որ գոչ վեր Թրքա Հայաստան, Արևմտյան Հայաստանի գարգավիճակ այնտեղ, ուրեմն կարևորությունը սկաց ռուսական ղեկավարությունը, հեղափոխության ղեկավարությունը, որբեսի հրամանակրով, դեկրետով, պետական դեկրետով հայդարարեր, հրճագեր Արևմտյան Հայաստանի ինքնավարության իրավունքը մինչև անկախություն։ Ես կցանկանամ տեքստը գարտամ, քանի որ տեքստի մեջ իսկ շատ կարևոր մանրամասներ կան։ Ուրեմն, Թրքայաստանի մասին դեկրետը հրապարակված Պետրոգրադ հունվար 11-ին 1918-ը։ Ռուսաստանը գհրճագե Թրքայաստանի ինքնավարությունը։ Ժողովրդական կոմիսարներու խորհուրդը կհայտնի հայ ժողովրդին, որ Ռուսաստանի Պանվորակյուղացիական կառավարությունը կպաշտպանի Ռուսաստանի կողմէ կրաված Թրքահայաստանի հայերու իրավունքը ազատորեն ինքնորոշվելու, ներառյալ նույնիսկ անոնց անկախության իրավունքը։ Կոմիսարներու խորհուրդը գտնունի, որ այս իրավունքի իրականացումը հնարավոր է միայն շարք մը նախնական երաշխիքներու հաստատումով, որոնք միանգամայն անհրաժեշտ են հայ ժողովրդի հանրակրվեին համար։ Կոմիսարներու խորհուրդը իբրև մասնակի երաշխիքներ գճանչնա հետևյալ պայմանները։ Հոտված այբ։ Թրքահայաստանեն ռուսական զորքերու թուրսբերում եւ անհաբաղ հայ ազգային ոստիկանական գազմավորումներու ստեղծում Թրքահայաստանի բնակիչներու անձնական եւ նյութական անվտանգությունը ապահովելու նպատակով։ Հոտված Փ. Հայ փախստականներու, ինչպես նաև դարբեր երկիրներու մեջ սփռված հայ քաղաքականներու անխոչընդոտ վերադարձը Թրքահայաստան։ Հոտված Կ. Պատերազմի ժամանակ թրքական իշխանություններու կողմէ Թուրքիո մեջ բռնի գերբով ակսորված հայերու անխոչընդոտ վերադարձը Թրքահայաստան։ Կոմիսարներու խորհուրդը գբնտե այս պայմանը թուրք պատվիրակներու հետ բանակցություններու ընթացքին։ Հոտված Տ. Թրքահայաստանի մեջ ժամանակավոր կառավարության գազմավորում հայ ժողովրդի պատգամավորներու խորհրդի ձևով պատգամավորները կընդրվին ժողովրդավարական սկզբունքով։ Ստեփան Շահումյանը, նշանակվելով Կովկասի գործերով ժամանակավոր արտակարգ կոմիսար, ամենայն օժանդակություն կցուցաբերե Թրքահայաստանի հայ բնակիչներուն Պեն և Քիմ հոտվածներու իրականացման համար, ինչպես նաև ձևավորելու համար խառն հանձնաժողով ռուսական զորքերու թուրսբերման օրը եւ միջոցները որոշելու նպատակով համացայն հոտված IP։ Թրքահայաստանի աշխարհակրական սահմանները կորոշվին հայ ժողովրդի ժողովրդական ճանապարհով ընդրված ներկայացուցիչներու կողմէ, հարևան վիճելի շրջաններու մահմեդական եւ այլ բնակիչներու եւ կոմիսար Շահումյանի հետ։ Ուրեմն, այս է տեքստը ռուսական դեկրետին։ Նախ ուշադրություն դարձնենք, որ
ռուսական զորքերը գային Թրքահայաստանի մեջ այդ թվականին։ Այսինքն ռուսական զորքերը մտած էին Արևմտահայաստան եւ գանխած էին ցեղասպանության շարնագվիլ։ Եվ այդտեղ են, երբ որ որոշեցին դուրս գալ իրենց ներքին նորաստեղծ ասենք համագարկը հաստատելու, ամրապնդելու իրենց սահմանները ապահովելու նպատակով, այդ տարածքները իրենք ցանկացան եւ որոշեցին հանձնել Արևմտյան Հայաստանի հայերուն։ Նկատի առնենք նաեւ տեքստի մեջ, երբ կսե ապահովելու համար, այսինքն ոստիկանական ինչ որ գազմավորումներ պետք է ստեղծվին ռուսական զորքերու թուրսբերումեն հետո կամ զուգահեռ, ապահովելու համար Արևմտյան Հայաստանի հայ բնակիչներու անհատական եւ ունեցվածքի անվտանգությունը, այսինքն այնտեղ հայեր կային, այդպես չէ որ թադարգված էին, ինչպես կպատկերացնեն շատեր, թադարգված էին այդ տարածքները, հայություն չէր մնացած, ամենը թուրք էին, քուրդ էին, չէ՞, ասենք պաստեր են։ Ուրեմն ռուսական դեկրետը հանդիսացած է պաստորեն Արևմտյան Հայաստանի, որ կգոչվեր այնադեն Թուրքահայաստան, Արևմտյան Հայաստանի անկախության նկատմամբ առաջին միջազգային ճանաչումը։ Տարածաշրջանի մեջ ամենաազդեցիկ ուժը այդ օրերուն Ռուսաստանն էր։ Այո, պատերազմ կար, համաշխարհային պատերազմ էր, գային օտար ուժեր, ֆրանսական, անգլիական, միացան ամերիկյանը, իտալական, ճապոնական, բայց երկվոր էին։ Իսկ տարածաշրջանի իբր հարևան հզոր պետություն, որ իր ասելիքը ունի, Ռուսաստանն էր մինչև այսօր։ Ուրեմն երբ այդ հզոր հարևանը հրճագակրով, պետական դեկրետով պաշտոնապես գտնունի Արևմտյան Հայաստանի հայերու ինքնավարման իրավունքը մինչև անկախություն, մենք այդ չենք կրնար անդեսել։ Ուրեմն հունվար 11-ին արդեն 100-ամյակն է։ Ուրախ չենք, որ 100 տարի անցած է։ Բայց ուրախ ենք, որ այսօր այնպիսի իրավիճակի մեջ ենք, որ նախ թեր մենք դեր կգանքնենք ռուսական դեկրետին, երկրորդ այդ ռուսական դեկրետը մենք այսօր կաշխատենք այն ուղղությամբ, որ դառնա նաև միջազգային քաղաքականության օրագարկի մաս։ Չմոռնամ ասել, որ ռուսական դեկրետը հրճագվել է հետո, ան դարձավ ռուսական առաջին սահմանադրության հոդվածները մեկը, այսինքն դարձավ ռուսական օրենք։ Սա շատ կարևոր բան է, շատ կարևոր բան է։ Ռուսաստանը ուրեմն իր քոյությունը հաստատող սահմանադրության մեջ գճանչնա Թրքահայաստանի անկախությունը։ Հիմա հարազատներ, շատեր գսեն, լավ, ինչ ուժ ունի ռուսական դեկրետը։ Շատ մեծ ուժ ունի, որու մասին ես պիտի չի մանրամասնեմ, քանի որ այդ ուժի հետ կապված աշխատանքներ այսօր մենք կդանենք, եւ մենք ընդհանրապես մեր աշխատած աշխատանքները չենք հրապարակեր, բայց ցեզ գրնամ հանգստացնող եւ վստահեցնող դեղեցություն մտամ։ Հունվար 12-ին 2018-ին Փարիզի մեջ Արևմտյան Հայաստանի պետական կառույցները պիտի նշեն ռուսական դեկրետի 100-ամյակը։ Միջոցառումը գա, որ շատ կարևոր է այնտեղ, եւ ներկաները շատ կարևոր են։ Այդտեղ պիտի ներկա լինեն
Քեր հզոր աստեցիկ աշխարի վրա գործող այսօր ամենամեծ բեդություններու ներգայացիչները, ովքեր են 12 հունվարին հետո կբացահայտենք ամբողջական արցանակրությունը, կհրապարակենք, որպեսզի մեր ողջ հայությունը, մեր հարազատները քայլ առ քայլ դեղյակ մնան, թե ինչպես կարևոր բեդությունները աշխարի գուքան եւ ներկա գտնվին արևմտյան Հայաստանի պետական կառույցներու կազմակերպած միջոցառումը, ռուսական դեկրետի 100-ամյակի արդիվ, գուքան եւ ներկա գտնվին եւ թեգուզ ելույթ ունենան։ Հարազատներ, անցյալ մեր հանդիպումին ես խոսեցա, թե ինչպես են մեր դիրքորոշումները միջազգային ուժերու նկատմամբ, գողում ենք, թե մենք որու հետ ենք, որու թեմ ենք, եւ ես ասի հստակորեն, որ մենք ոչ ոքի թեմ չենք, մենք պատրաստ ենք բոլորին հետ երկխոսություններում մտնել, որքան ադև որ այդ երկխոսությունները թրական, կորզնական արդյունք կրնամբերել արևմտյան Հայաստանի իրավունքներու վերականգնման եւ իրագործման աշխատանքներու ճամփուն վրա։ Ուրեմն, մի փորձեք, շատեր կան այսօր արևմտյան Հայաստանի կորձերը գուզեն թրսևորել ինչ որ քաղաքական բլոկի մը դեսանգյունեն դիտված։ Օրինակ կխոսվի համազգային, համահայկական, ինչ որ երևակայական ծրագրերու մասին, եւ այդ ծրագիրը առաջին իսկ օրենթեր չիրականացված կթրսևորվի օրինակ Ռուսաստանի դեմ։ Սա դհասություն է եւ դգիտություն է, թե քաղաքական, թե ազգային աշխատանքներու առումով։ Ինչպես կգրնանք մենք արևմտյան Հայաստան կամ համահայկական ծրագրեր, որը լան, ինչի համար միտլան, որբեսի ուր հայկական իրավունքները իրականանան, ապրիգեի մեջ, թե Լոս Անջելեսի մեջ, թե Սիդնեի մեջ, չեմ գիտեր, միտի իրականանան մեր պատմական հայկական լեռնաշխարի տարածքի վրա, չէ՞, որը անմիջական հարևան եւ բարեկամ պետությունն է Ռուսաստանը։ Ինչպես դուք կթրսևորվիք հագա ռուսական քաղաքականության, այսինքն Ռուսաստանի քաղաքականության թեմ կթրսևորվիք, եւ միևնույն ժամանակ կխոսիք համահայկական եւ համասկային ծրագրերու մասին, արդեն գեղձիկ այստեղ են հայտնի գլա։ Դուք իրավունք չունիք ոչ մեկ, կամ ովքեր որ գխոսին համասկային եւ համահայկական ծրագրերու մասին, ոչ ոք իրավունք չունի ոչ մի միջազգային ուժի թեմ թրսևորվելու, քանի որ մեր ազգային իրավունքները եւ քերակույն շահերը մենք այսօր չենք կարնար ապահովել, արդեն բլոկի անդամ դառնալով։ Աշխարհակրական թրույթները շատ լավ պետք է գիտակցենք, թե մենք երբ որ կանգախանանք, ունենանք արևմտյան Հայաստանը, ովքեր միտնան մեր թրացիները, եւ ինչպես մենք թրացիական հանգամանքներով ուժ պիտի վայելենք մեր բոլոր թրացիներուն, նկատի ունիմ Սուրիա, Իրաք, Բարսկաստան, նաև Աբակայի Թուրքիան, որքանով որ պետք է լա, եւ այլ երկիրներ։ Ուրեմն հարգելիներ, սա կվերապերի արևմտյան Հայաստանի հայության ռուսական դեկրետը, դարակիր սպյուրքի հայության։ 100 տարի ես վստահ եմ բոլորն իդալ պիտի երկրորդեք հիմա ոչ մեկ հիշատակում եղավ ռուսական դեկրետի նկատմամբ, ոչ մեկ կազմակերպություն։ Հա, մեկ կազմակերպություն, որ արդեն 1907 թվականին արդեն զիջած է արևմտյան Հայաստանին եւ փավարարված է Կովկասյան ծրագրով, հասկանալի է, որ կորչունին իսկ ռուսական դեկրետի հետ։
Իսկ ընդհանրապես հակառուսական այդ հոսանքը ստեղծողները իրենք են։ Եվ չեմ գիտեր ինչ ասկային քերակուն շահ գեդաբենտեն հայությունը հակատրելով Ռուսաստանի հետ։ Ուրեմն հարկելիներ չեք լսած Ռուսաստան ռուսական դեկրետի մասին, քան որ համայնքները ղեկավարող գարույցները, ասկային գարույցները չեն անդրադարձած ռուսական դեկրետին, կխնդրեմ հետևեք մեր միջոցառումներուն, բրբդեք, կարդացեք, մեր գայքերու վրա էլ արդեն բավական դեղեցություններ թե գան, թե հաջորդաբար աստեղ մինչև հունվարի գեսը պիտի սկսին հրապարակվիլ հոտվածներ, ելույթներ, միջոցառումներ, հետևեցեք բոլորն ես միասին դեր պիտի կանգնենք այն բոլոր իրավունքներուն, որ արդեն մենք ցերկ բերած ենք եւ արդեն ժամը եկած է այդ իրավունքները իրականացնելու համապատասխան գողմերուն հետ, բոլորին շահերը նկատի առնելով եւ բոլորին քաղաքականությունը հարգելով եւ իհարկե բարդացրելով բոլորն ալ հարգեն մեր իրավունքները, մեր քաղաքականությունը, մեր դիրքորոշումները, մենք ոչ ոքի թեմ չենք ուղեր արևմտյան Հայաստանը ապակայի, որ շուտով գոյություն պիտի ունենա, այդ պիտի լա բոլորին բարեկամը եւ շատ լավ գիտակցելով իր աշխարհական դիրքորոշումը եւ դիրքը ու թերը հանուն մարդկության, հանուն խաղաղության, հանուն գայունության եւ ընդհանրապես մարդկության զարգացումի եւ բարգավաճման նպատակով։ Սիրելիներ, հրաժեշտ կուտամ ձեզ, մինչեւ քալ շաբաթ։